Բոլորին քաչ ցանոթ հայկական շամպայն։ Եթե կա ամենալավը, ուրեմն պետք է ընտրել հենց դա։ Տարբերեք Երևանի շամպայն գինիների գործարանի արտադրած շամպայնը, շշի վրա արկա ապրանքանշանով եւ տարբերանշանով։ Եվ համոզվեք, որ ձերք եք վերում իրականը։ Հայկական շամպայն, հմայքը հայկական, վայելքն արքայական։ Գրում են վարակահարուցիչ անտեսանելի մանրեները, ներթափանցում մեր օրգանիզմ։ Մեզ օգնության է գալիս Fortis-ը, բուսական ծագմամբ նոր հակավիրուսային հավելում, մշակվում է Գերմանիայում, փաթեթավորվում Ռուսաստանի Դաշնությունում, բաց է թողնվում առանց դեղատոմսի։ Հարցրեք բոլոր դեղատներում։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, ամերիկյան ABC հեռուստաընկերության ուղիղներում Նոյան Տապանի քննարկում հաղորդաշարն է Երևանից։ Հիշեցնեմ, որ ուղիղ եթերի ընթացքում կարող եք զանգահարել ամերիկյան 818-96-7321 և հայաստանյան 060-35-11-31 հեռախոսահամարներով հարցեր ուղղել մեր տաղավարում գտնվող հյուրերին։ Այսօր Նոյան Տապանի տաղավարում հյուրն կալել ենք Նորք Մարաշի զինված խմբի գործով ամբաստանյալ Արթուր Վարդանյանին և նրա պաշտպան փաստաբան Լևոն Բաղդասարյանին։ Բարև ձեզ, հարգելի հյուրեր, շնորհակալ եմ Նոյան Տապանի հրավերն ընդունելու համար։ Պարոն Բաղդասարյան, փորձենք մեր հեռուստադիտողին հիշեցնել, թե որ գործն է դա Նորք Մարաշի զինված խումբ։ 2015 թվականի նոյեմբերի 25 ազգային անվտանգության ծառայությունը հայտարարություն տարածեց, որ Նորք Մարաշում վնասազերծվել է 20 հոգուց բաղկացած մի խումբ, և այդ խմբի, այսպես ասած, պարագլուխը փաստորեն Արթուր Վարդանյանն էր։ Ինչու եմ ասում պարագլուխ, փաստորեն 6 տարի անց դեռ մամուլում է շրջանառվում է այս արտահայտությունը, և դատական գործընթացների ժամանակ էլ, որքանով ես հետևել եմ, տեսել եմ տեսանյութերը, Արթուր բավականին էմոցիոնալ է։ Հիմա փորձեք դուք բացատրել այս խմբի հետ կապված իրադարձությունը և ընդհանրապես 2015-ից մինչ օրս մենք ինչ իրավիճակում ենք գտնվում դատական գործընթացի հետ կապված։ Շնորհակալություն, շնորհակալ եմ նաև այս հարթակը տրամադրելու հետ կապված։ Իրավամբ, ճիշտ նշեցիք, 2015 թվականի նոյեմբերի 25-ին այն ժամանակվա ԱԱՀ անվտանգության ղեկավար Գորիկ Հակոբյանը Իլուր աշխարհի հայտարարեց, որ ձերբակալել են, այնուհետև կալանավորել են աբեկչական խումբ և խմբի ղեկավարն է Արթուր Վարդանյանը։ Այդ պայց կսած, խախտելով ամեղության կանխավարկածը, արվեց նման հայտարարություն, և այդ հայտարարությունից հետո առ այսօր իրագործվում է զինված խումբ, բանդա, տերորիստներ, և պաշտպանական խմբի մասնավորապես ինձ համար տևական ժամանակ պայքարել ենք օրենքի դաշտում իրավական տարբեր հարթակներում, առաջինը որպեսի սրբորեն պահեն, պահպանեն ամեղության կանխավարկածը, և երկրորդ ամենակարևորը Արթուր Վարդանյանը և այսպես ասած խումբը երբևիցե անգամ մեղադրանքի նշուլ չի եղել բանդայի տերորիստական խմբի ահաբեկչական ինչ-որ գործառույթներ կատարել կապված։ Ավելին, այսօր Արթուր Վարդանյանին մեղսագրված է արարք, մասնավորապես սահմանադրական կարգի բռնի տապալման հետ կապված, այսինքն դա մի հոդված, որ նախկինում այլ անձինք ևս մարտի 1-ի գործով և այլ գործերով այդ հոդվածը մեղսագրված է եղել նաև այլ անձանց, այսինքն բացարձակ աղերս չկա բանդիտիզմի, բացարձակ աղերս չկա տերորիստական խմբի հետ կապված է։ Եվ ցավոք այսօր ևս նախ արձանագրեմ, որ
Բոլոր ողջամիտ ժամկետները դատական արդար դատակնության արդեն անցել են եւ ծայրը չի երևում այս գործի։ Այս գործի հետ կապված եղավ նաեւ իշխանապողություն եւ նորից ծայրը չի երևում։ Դրա իրավական գնահատականը հետագայում մենք կարծում ենք կտանք այլ իրավական հարթակներում, բայց այսօր եւս որոշ լրատվամիջոցներ օգտագործում են բանդայի ղեկավար, տերորիստական խումբ տերմինները, որը որ բացարձակ աղերշունի Արթուր Վարդանյանի եւ Սուն քրեական գործի հետ կապված։ Վերջեր խանգարում են ձեզ։ Գիտեք, երբ մարդուն ասում ես հարբեցող եւ մարդը հարբեցող չի, մարդու արժանապատվությունը կպնում ես, պրիմիտիվ օրինակ եմ վերում։ Երբ մարդը տերորիստական գործառույթի հետ կապ չունի եւ մարդը բանդա չի ղեկավարել, մարդուն ասում են բանդիտ, դա դասական պատվի արժանապատվությունը կապված աղերս ունեցող խնդիրը բխող բոլոր իրավական բացական հետևանքներով։ Արթուր Վարդանյան այսօր ապրում է ակտիվ կյանքով, քաղաքական, հասարակական կյանքով։ Արթուր Վարդանյանը ունի անցյալ պատմություն եւ նման դեպքում լրատվամիջոցում երբ տեղ է գտնում, որ բանդայի ղեկավար, դա մեղմ ասած աղերսունի անձի արժանապատվության հետ։ Գիտեք, ես որպես փաստաբան իմ վարիթում կան այսօր 100 եւ ավելի գործեր, որով ներկայացնում եմ մամուլի շահերը տարբեր հարթակներում, ընդ թվում նաեւ դատական պաշտպանության ժամանակ ինձ համարելով մամուլի բարեկամը կանգնում եմ մամուլի կողքին։ Բայց անթույլատրելի է, երբ մամուլը հոդվածներ է սպրտում, որտեղ ոչ միայն իրականության հետ կապված խոս չի կարող լինել, այլ նաև այդ իմ կարծիքով էժանագին մանիպուլյացիայով փորձ է արվում, որպեսզի ինչ-որ, այսպես ասած, բարձրագույն ինչ-որ հայտարարություններ անի, որպեսզի ներգրավի, չգիտեմ, պոտենցիալ ընթերցողի կամ այլի։ Դա անթույլատրելի է։ Հայաստանում պետք այդ մշակույթը ձևավորել, ցավոք Հայաստանում այդ մշակույթը չկա, անձին կարող են անվանարկել եւ քաշվել մի կողմ։ Ես նաեւ տեղեկացնեմ, որ Լուսահակի Գորիկ Հակոբյանի հայտարարությունից հետո մենք այն տարիներին արդեն ձեռնամուխ եղանք ոչ միայն այս քրեական գործից, այլ քրեական գործից դուրս զուգահեռ ձեռնամուխ եղանք անձի արժանապատվության հետ կապված, եւ տեղեկացնեմ, որ մենք ունենք նաեւ դատական ակտ, որը ԱԱԾ-ի եւ ոստիկանության կողմից բողոքարկվել է, եւ մենք ուղղակի վիճարկեցինք իրենց այդ հայտարարությունները, գտնելով, որ անձի արժանապատվության հետ կապված խնդիր կա, եւ եթե չեմ սխալվում, ամիսներ առաջ մենք ունեցանք դատական ակտ, որով արձանագրվեց Արթուր Վարդանյան անձի խախտումը ոստիկանության, պետական լիազոր մարմինների, մասնավորապես ոստիկանության եւ ԱԱԾ-ի կողմից։ Ամփոփելով միտքս ասեմ, տեղեկացնեմ, արձանագրեմ, որ վերջի այս հերթում որոշ մամուլում տեղ գտած հայտարարությունները, որտեղ ավանարկել էին Արթուրին որպես ահաբեկչի, հերկման պահանջ է ներկայացրել Արթուրը, եւ եթե հերկման պահանջը չբավարարվի օրենքով սահմանված կարգով, հետամուտ ենք լինելու տալու դրա իրավական գնահատականը, այդ թվում նաեւ դատական պաշտպանության եղանակով, թերևս հասկանալ։ Պարոն Բաղդասարյան, որքանով տեղյակ եմ, դուք նաեւ դիմել եք մի հետ Արթուր Վարդանյանի գործով, եւ կա ինչ որ այստեղ հաջողություն գրանցված։ Արթուր Վարդանյանի պաշտպանական թիմը, այո, ճիշտ է, այն փուլում, որը Արթուրը գտնում մեր կալանքի տակ, նախ դա առանձին թեմա է, դա մենք դիտում ենք խոշտանգում Արթուրի հետ կապած, տևական ժամանակ ժողովրդի լեզվով ասած գտնվեց ԱԱԾ-ի պատվալում, եւ նպատակը միգուցե պետական լիազոր մարմիններ այն ժամանակվան նաեւ, որպեսզի փորձեն հնարավորինս կոտրեն, ինչը որ չստացվեց, եւ այդ ժամանակ օրենքով սահմանված կարգով ներպետական ատյանները սպառելով խոսքը վերաբերում էր ապօրինի կալանքի հետ կապված, դիմում գրվեց նաեւ մարդու իրանքների եվրոպական դատարան, եւ իրավամբ մի այդ կթա, որ առկա է կոնվենցիոն խախտումներ, եւ գտնվում է գործը վարույթում, եւ կարծում եմ սարերի ետևում չէ բարոյական եւ նյութական վնասի փոխհատուցման տրամադրումը։ Իսկ այն, որ այդ գործի ծայրը չի երևում, ինչպես դուք եք ասում, այսինքն դա ինչ է նշանակում, որ Արթուրը որոշակի հարցերում չի կարողանալու մասնակցել ինչ-որ գործողությունների, երկրից բացակայելու, որ կանոպ տեղյակ եմ, ընտանիքը նաեւ արտերկրում է։
Պատկերացրեք 2015 թվականի առ այսօր, արդեն շուրջ 6 տարի այս քրեական գործը կա։ Մոտ 1 տարի նախաքնություն եւ արդեն շուրջ 4-5 տարի գտնվում է դատական փուլում։ Եվ ճիշտ նկատեցիք, Արտուրի ընտանիքը գտնվում է արտերկրում եւ բազմիցս երբ առանց խոչընդոտելու դատական պրոցեսները, մասնավորապես երբ տևական ժամանակ ինչ-ինչ պատճառներով նիստեր տեղի չեն ունենում, միջնորդություն է արվել, որպեսզի թույլատրեն այդ առանց դատական պրոցեսները խանգարելու, Արտուրը փորձի ընտանիքին գնա ընտանիքի մոտ, սակայն դատանը քթել է, որ ռիսկը մեծ է, որ Արտուրը կարող է գնալ եւ հետագայում չգալ եւ խոչընդոտել դատական պրոցեսները, խոչընդոտվի եւ չի թույլատրել, դա գիտեք անհիմն է։ Վերջինաշվով, եթե նժարի վրա դնում ես անձը, իր ընտանիքը եւ մյուս նժարի վրա դնում ես վերացական դատողությունով ռիսկը, որը վերացական չկա, բացարձակ մի, ասենք, թեկուզ էպիզոդիկ փաստ ապացույց չկա, որ արկա է ռիսկը, եւ վերացական դատողությունով դատանը գտնում է, որ արկա է ռիսկը, դա անթույլատրելի է, դա մեղմ ասած խոշտանգում է, որովհետեւ նման պայմաններում վերացական դատողությունով չթույլատրել, որպեսզի անձը տեղաշարժվի եւ այսպես ասած զրկել ազատությունից, դա անթույլատրելի է։ Պարոն Բաղդասարյան, ձեր հարցազրույցներից մեկի ժամանակ դուք նշել եք, որ եթե հեղափոխությունը չհաջողվեր, Արթուր Վարդանյանին առաջադրված մեղադրանքով գործով վարչապետն էլ պետք է գնար դատարան։ Այսինքն ինչի մասին է ցա խոսքը։ Նայեք, խոսքը վերաբերում է, որ այն հոդվածը, որ հոդվածը, որ մեղ, այո, ճիշտ եք նկատել, ժամանակին ես բարձրաձայնել եմ, եւ չեմ դիտի, չեմ սխալում, Արտուրը դեռ կալանք էր կրում եւ շատ տարօրինակ էր, որ ամեն միջնորդություն դատանում անելիս դատանը եւս իր վերացական անհիմն դատողություններով գտնում էր եւ դրա համար պատասխանատալու դատանը 17-ին ազատ էին արձակել։ Արտուրի բոլոր հանիրավի նստած կալանքը կրելու տարիների ժամերի համար բոլորը պատասխան են տալու։ Գիտեք, անձը այնպես չէ, որ միայն պետքա գրի, որ անձը բարձագույն արժեքը, անձին պայել անօրինական կալանքի տակ, եւ դրա լավագույն ապացույցը ասել մի այդի համապատասխան որոշումն է, որ անձը անօրինական է գտնվել կալանքի տակ, եւ տարիներ շարունակ պայել կալանքի տակ վերացական դատողությունով, ասել, որ անձը դուրս գա կարախոչն դոտի, հիմա անձը դուրս է եկել, 2-3 տարի դուրս է եկել, մի հատ փաստորցից են, որ Արտուրը ինչ որ մի արտության վրա խոչն դոտել է կամ թաքնվել է, ավելին շագրված որ մեկ ժամ շուտ օբյեկտիվ գնահատականը տրվի։ Ինչ վերաբերում այդ հայտարարությանը, միանշանակ կարել եմ այդ հայտարարությունը, որ այո, իրավամբ, եթե իշխանապողությունը չլներ, նույն հոդվածներ, նույն մեղադրանքներ մեղսագրված այսօրվա վարչապետին, ինչը որ այսօր մեղսագրված է Արտուրին, եւ նույն հաջողությամբ վերջինս եւս հայտնվել է անազատության մեջ փոխող բոլոր իրավական հետևանքներով։ Դատական նիստերը երբ են սպասվում։ Այս պահին դատական նիստերը, դատական նիստերը ժամանակավորապես ընդհատվել են դատավարական անդամներից մեկի հիվանդության պատճառով։ Իսկ եթե լինի դատավարությունը, ի՞նչ ակնկալիքներ ունեք արդեն այս։ Մենք գնում ենք արդարացման եւ չի արի Արտուր Իմբան, որի համար պետքա, որ պատասխանության ենթարկվի, դա իմ պաշտպանիս կարծիքն է, եւ ակնկալում ենք, լիահույս ենք, որ դատանը օբյեկտիվ գնահատական կտա։ Պարոն Բաղդասարյան, մենք խոսքը փոխանցենք գուցե արդեն Արտուր Վարդանյանին եւ մի քան ընդամենը մի երկու րոպե այս ընթացքում, միչեւ մենք գովազդի դուրս գանք, որից հետո նորից կշարունակենք մեր զրույցը։ Արտուր, դուք ինչ էիք անում 2015 թվականին Հայաստանում։ Տեսեք, 2014 թվականին եղել եմ Սիրիայում, որտեղ Սիրիայի բանակի հետ համատեղ մասնակցել եմ բազմաթիվ հայկական բանակավայրերի ազատագրմանը, որից հետո վերադարձել եմ Հայաստան, վերադարձում հայրենիք։ Ըստ էության կար մի տեղեկատվություն, որ ավելի համառոտ, որպեսզի ասեմ, քանի որ ինչպես ասում եք, գովազդյան գնալու կար տեղեկատվություն 2015 թվականին պայմանավորվածություն էր նախկին իշխանությունների Սերժ Սարգսյանը Էդվարդ Նալբանդյանի հետ համատեղ Արցախի 7 շրջանները Ադրբեջանին հանձնելու վերաբերյալ։ Դա ինձ համար անընդունելի էր ամենայն դեպս։ Հենց այդ գաղափարը, այդ միտքը, որ կարող է այն հայրենիքը, որ ազատագրել է իմ հայրը, որի համար աճուն են թափել մեր վերհայորդիները, որի համար զոհվել է իմ հայրս, կարող են ազդվել թշնամուն, ինձ համար դա անընդունելի էր։
եւ հենց այդ իսկ պատճառով ես վերադարձել եմ հայրենիք, վերադարձել եմ Հայաստան։ Տեսեք, դուք համախոհներ ունեիք Հայաստանում, ընկերներ, միջավայր, այսինքն որ ձեր գաղափարները կիսում էին։ Ով ապրել է Հայաստան։ Ես երկար ժամանակ համարյա 16 տարի ապրել եմ ես Հայաստանում։ Ուսում ես ունեցել եմ բարեկամներ եւ այլն, բայց համախոհները ձեր քեմբերիաստեղության իմ անցած ուղու ընթացքում մարդիկ ում ես ճանաչել եմ եւ գաղափարական եւ ընկերներ եւ այլ շրջապատում։ Ուզում ասեմ, բոլորը կիսում էին այն միտքը, որ տեսեք, հանձնել հայրենիքը թշնամուն, դա անընդունելի է։ Եվ հետաքրքիր մի փաստ, որ այն ժամանակվա սահմանադրական բարեփոխումները, սահմանության ընդհանուր փոփոխությունը կիսանախագահականից դեպի պարլամենտական անցնելու մի միտք էր հետապնդում, եւ այդ միտքն էր ստեղծել մի այնպիսի քաղաքական իրավիճակ, որտեղ երկրի գերագույն ղեկավարը պատասխանատվություն չի կրում ըստ էության։ Փաստացի մենք ունենք այսօր այն, ինչ որ ունենք, եւ այն, որ Արցախի 7 շրջանները հանձնուեցին, դա այսօր փաստ է։ Եվ այն, որ մենք բազմիցս, նաեւ պարոն Բաղդասարյանը ասել է լրատվական միջոցների, նաեւ մամուլի ասուլիսների ընթացքում, որ այն ժամանակ դեռևս կար տեղեկություն, որ Արցախի վրա լայնամասշտաբ հարձակում է սպասվում, որը որ տեղի ունեցավ ապրիլյան քարոզիա պատերազմը, դրա մասին նույնպես մենք արձագանքել ենք, բայց նախկին իշխանությունները, չգիտես ինչի, ոչ միայն նախկին, այլ ռազմաքաղաքական իշխանությունը, այսպես ասեմ, նախկին ականջալուր չէ լինում։ Լավ, կշարունակենք մեր զրույցը Կարճատև գովազդային դաթարից հետո։ Հարգելի հայրենակիցներ, հետևեք խնդրեմ, քիչ անց կվերադառնանք տաղավար։ Տարապում եք Ելմունեի սնկային հիվանդությամբ, ոք չէ, օգտագործեք ամորոլֆին, տեղային դեղամիջոցը, ամորոլֆին, զգալի արդյունք ընդամենը մի քանի օգտագործումից հետո, արտադրված է Գերմանիայում, Հայաստանի Հանրապետությունում պաշտոնական ներկայացուցիչ Մուսման ընկերություն, ամորոլֆին, բաց է թողնվում առանց դեղատոմսի, հարցրեք բոլոր դեղատները։ Հարգելի հայրենակիցներ, Նոյան Տապանը կրկին եթերում է, եւ հիշեցնեմ, որ մեր տաղավարում է Նորք Մարաշի զինված խմբի գործով ամբաստանյալ Արթուր Վարդանյանը եւ նրա պաշտպան փաստաբան Լևոն Բաղդասարյանը։ Շարունակենք մեր զրույցը գովազդից առաջ, մենք խոսում ենք փաստորեն, թե ինչու եք դուք Հայաստանում այս ժամանակ, եւ փաստորեն ունեիք մտահոգություններ, որ հայրենիքի արդեն Արցախի 7 շրջանները հանձնված են թշնամու, եւ դա էր ձեզ ստիպում, որպեսզի դուք ձեր գործունեությունը ծավալեք։ Ես կուզեմ մի փոքր ավելացնեմ, որտեվ երբ 2015 թվականի նոյեմբերի 25-ին Արտուրին ձերբակալեցին եւ առաջի հարցը որ տվեցին, այդքան զենք զինամթերքը ինչի համար էր, Արտուրը պաշտոնապես հայտարարեց, այնտեղ եղել են պետական լիազոր մարմիններ, տարբեր նաև եղել եմ ես, պաշտոնապես հայտարարեց, որ ամիսներ անց, դա հիշենք 2015 թվականի նոյեմբերի 25-ին, ասեց 2 ամիս կլինի, 3 ամիս կլինի, թե 4 ամիս կլինի, սուտի պատերազմ են սարքելու և հողերը տալու են։ Եվ գիտեք, ինձ համար որպես մարդ, քաղաքացու, իրավաբանի տարօրինակ էր նման հայտարարությունը, այդպիսի տեղեկատվություն, այդպիսի վերլուծություն ինչպես կարա մարդը ունենա և ինտերակտիվ հայտարարի, որ սարերի ետևում չէ, 2-3 ամիս հետո լինելի է մի քանի օրվա պատերազմ։ Եվ 2016 թվականի ապրիլին, երբ եղավ ապրիլյան քարոզիա պատերազմը, երբ զինվորը իր, այսպես ասած, իր կյանքով պահեց, եւ մենք ունեցանք այդ 4-օրյա պատերազմը եւ հողերը չտվեցին, բոլորս չգիտես ինչի հիշեցին, որ Արտուրը 3 ամիս առաջ, 4 ամիս առաջ այդ հայտարարությունը արել էր։ Ահավասիկ դա է եղել իրականությունը, եւ Արտուրը որ ասեց, որ իրոք իր զոհված որ կանչը, հայրենիքի կանչն է ստիպել, որ ինքը եկել է Հայաստան եւ որոշակի գործառույթն է իրականացրել, որը բացարձակ աղերս չունի, ինչպես քիչ առաջ նշեցինք, բանդայի կամ այլի հետ, իրականությունը եղել է դա։ Ինքս ականատես եմ եղել, որ ձերբակալությունից անմիջապես հետո Արտուրը հայտարարեց, որ 2-3 ամիս հետո լինելու է կարճ պատերազմ եւ հողերը այդ կարճ պատերազմից հետո տալու են։ Ահավասիկ մենք տեսանք ապրիլյան պատերազմ։ Արտուր, իսկ ինչներ ստիպում, որ այդ կանխատեսումներն անեիք, ունեիք ստույգ տեղեկատվություն, թե իրադարձությունները, ինչպես պարոն Բաղդասարյանը ասեց, դուք այդտեղ հավաքում եւ վերլուծություն էիք անում։ Տեսեք, բացի վերլուծությունից, երբ ես գտնվում եմ Սիրիայում, ԱՌԱԲԵԿ-իշների կողմից կային թուրքական եւ ադրբեջանական սպաներ եւ զինվորներ, ովքեր որ հենց Սիրիայում նրանք մասնակցում էին հայկական բնակավայրերի վրա հարձակմանը։
Եվ նրանցից մի քանիսը գերի են ընկել հենց Սիրիայի սիրիական բանակին, որոնք հարցակնության ընթացքում նույնպես ասել են, որ իրենք այստեղ փաստացի ոչ միայն զինվորագրում են ԱԲԿ-իշներին Արցախում կռվելու համար, այլ նրանք ինքները պատրաստվում են հենց Արցախյան հաջորդ պատերազմին։ Դա փաստացի արդեն էական էր, որ այդ ամեն ինչը մոտալուտ էր, որովհետև յուրաքանչյուր պատերազմ, նամանավանդ եթե դու բլիցկրիկ ունես, ցանկություն ունես բլիցկրիկ իրականացնելու, և դրա արդյունքը, որովհետև պատերազմը կարող է սկսել, բայց ավարտը ոչ մեկ չի կարող կանխատեսել, դա գարունն էր։ Եվ հավանական այն թեզը, որ կար վերլուծության, նա էր, որ մարտի վերջ, ապրիլի սկիզբ, և ես դա հայտարարել եմ, և դա նույնիսկ այն քրեական գործում, ինչպես ասաց պարոն Բաղդասարյանը, քրեական գործում դա գրված է։ Առանձնացված մաս կա, այսօր քննվում է առանձնացված մասը, իսկ այն մյուս մասով կասեցված է, այնտեղ բազմաթիվ տեղեկատվություններ կան, որոնք իրոք կարևոր տեղեկատվություններ են կապված մեր պետական, պետության անվտանգության հետ։ Այդ թվում նաև այդ տեղեկատվություն։ Եվ ինչպես նշեց պարոն Բաղդասարյանը, կային հետաքրքիր տեղեկատվություններ կային, որոնք իսկապես շատ կարևոր է մեր պետության անվտանգության համար։ Տեսեք, կար մի լուր, որտեղ ըստ մեր հայրենակիցների, ովքեր ապրում են Սիրիայում և Իրաքում, ըստ երևույթի 4000-ից ավել ԱԲԿ-իշներ կային, ովքեր որ պետք է դեկտեմբեր-հունվար ամսին Սիրիայից անցնեին Իրաք, Իրաքից անցնեին Թուրքիա, Թուրքիայից Նախիջևան, և որոնք պետք է ապրիլյան քարոզար պատերազմի ընթացքում հարձակում իրականացնեին Նախիջևանի կողմից երասխի ուղղությամբ։ Այս տեղեկատվությունը կար։ Ես անձամբ հայտնել եմ այդ տեղեկատվությունը պաշտպանության նախարարությանը և նաև մեր Իսպանիայի թագավորության դեսպանատանը, որ այսպիսի տեղեկատվություն կա, և խնդրում եմ հետամուտ լինել, և որպեսզի այդ մարդիկ, ովքեր ըստ էության ԱԲԿ-ական խմբավորումներ են հանդիսանում և ունեն բավականին ռազմական փորձ, չկարողանան դիվանագիտական միջոցներով, չկարողանան թույլ չտան, որպեսզի այդ մարդիկ անցնեն և ապագայում գլխացավանք դառնան մեր պետական սահմանների համար։ Պաշտպանության նախարարության ռազմաքաղաքական իշխանությունը բառից բուն իմաստով, ոնց ասեմ ձեզ, կներեք կոպիտ կարող են ջել, բայց բանի տեղ չդրեց ընդհանրապես։ Դրա փոխարեն թիրախավորեցին ձեզ։ Դրա փոխարեն թիրախավորեցին ինձ, և հետաքրքիր էր, որ ես անձամբ հենց հայկական կամավորական ջոկատներին և նաև Սիրիայի բանակի հետ շփման ընթացքում խնդրել եմ, որպեսզի կանխվի այդ ԱԲԿ-իշների անցումը Սիրիայից Իրաք, որտեղից նրանք կարողանան անցնել Թուրքիա և իհարկե ապագայում հայտնվել մեր սահմաններին։ Եվ երբ որ ես կալանքի տակ էի, ինձ պարոն Բաղդասարյանը դրա մասին դեպասեմ լավ տեղյակ է, ինձ ասացին, ինձ լուր բերեցին, որ այդ խմբավորումների անցումը Սիրիայից Իրաք հենց այդ սահմանին կանխվել է հայկական կամավորական ջոկատների և սիրիական բանակի կողմից։ Մեզ դա հաջողվեց։ Իդեպ ասեմ նաև, որ ապրիլյան քարոզար պատերազմի ժամանակ ներողություն միջոցով, եթե դրանք չկացեցվեին, այսինքն այս 44-օրյա պատերազմը կարող էր 4 տարի առաջ 2016-ին լինել, որտեղ նրանք ԱԲԿ-իշների կողմից կազմված հատուկ ջոկատայիններ են, և բոլորը շատ լավ գիտենք, թե ինչ տեսակի են, որտեղ 44-օրյա պատերազմին այդ ամենը չէ, մենք մեր աչքերով տեսանք, ես ինքս եղել եմ 44-օրյա պատերազմին և տեղյակ եմ։ Իդեպ դա կանխվեց։ Նաև ասեմ, որ քարոզար պատերազմի ընթացքում պաշտպանության նախարարության մամուլի խոսնակը, դա կարող եք ինքներդ ստուգել, մամուլի ասելուսի ընթացքում ասեց, որ 3500-ից ավել ԱԲԿ-իշներ պետք է գային Ադրբեջանի կողմից կռվելու մեր Հայաստանի սահմաններին, նաև Արցախում, որոնց մուտքը ըստ էության Ադրբեջան կանխվել է, բայց երբեք չասեցին, թե ինչպես։ Դե պետք է հայտարարեին, որ այդ իմ տեղեկատվությունը դուք եք տվել։ Այսինքն, ինչ է դուրս գալիս, մարդը ձեռնտու է այն ժամանակ, երբ որ դու կարողանում ես քամել, այսպես ասած, ինչ-որ բանի համար, և երբ որ այլևս դու պետքական, այսպես ասած, անշես հանդիսանում,
Ախ, ես կցանկանայի շարունակել, կնես Արտուր։ Մարդը որպես բարձրագույն արժեք պետք է գնահատվի, եւ կապ չունի մարդը քաղաքական գործիչ, իրավաբան է, կոշկակար է, մարդը պետք է իր մեջքում թիկունքում զգա պետական հովանավորչությունը բարի ուղղակի իմաստով, եւ մարդուն պետք է գնահատել։ Գիտեք, այստեղ արդեն դուրս եմ ուզում գալ ավելի գլոբալ հարցության վրա, այստեղ Արտուր Վարդանյանի խնդիրը արդեն չի, տեսեք այսօր մեր շրջապատում ինչպես է մարդը գնահատվում, սկսած գյուղաբնակից, վերջացրած քաղաքացուց, բացի ատելության քարոզներից, բացի առևտուրի անգործությունից պետական լիազոր մարմինների կողմից, թողենք պետական լիազոր մարմինի տեսակ կա, պաշտոնյակ կա, որ այո, բայց ընդհանուր գլոբալ առումով այսօր մարդը իրեն բռնում են գիտակցության մեջ, որ ինքը ոչ մեկին պետք չի։ Իսկ այստեղ մեծ խնդիր ունի անելու պետությունը, իշխանությունը, ցավոք եւ նախկինում եւ առավել եւս հիմա պետական լիազոր մարմինների պետության կողմից չի մշակվում այնպիսի քաղաքականություն, որպեսզի հայ մարդը եւ կապ չունի Հայաստանի քաղաքացի հետ, արտերկրում է գտնվում, հայ մարդը իրեն բռնեն գիտակցության մեջ, որ ինքը եւս պետականաշինության, բանակաշինության, ընդհանրապես երկրի հզորացման գործում իր ուրույն լուման ունի եւ առանց իրա հնարավոր չի հասնել կատարելության։ Այն որ պայն այդ մշակույթը կձևավորվի, որ պայն իշխանությունը, պետությունը ընդառաջ կգնա իր քաղաքացուն, հայ մարդուն, մասնավորապես այդ ժամանակ մենք կարող ենք մտածել, որ կարող ենք լծվել պետական շինության եւ երկրի հզորացման գործի հետ կապված։ Գիտեք, ավարտեմ միտքը շատ կարճ, սա կարևոր նորմ է, եւ այդ մշակույթի կրողը պետք է լինի պետությունը, իշխանությունը, ինքը պետք է ընդառաջ գնա իր քաղաքացուն եւ խնդրի, որպեսզի քաղաքացին կարողանա իր տեղում, իր դերում ճիշտ գործառույթներ իրականացնել։ Մենք դուրս գնանք արճատել գովազդային դաթարի, որից հետո արդեն կշարունակենք մեր զրույցը։ Հարգելի հայրենակիցներ, հետևեք խնդրանը։ Բոլորին քաչ ցանոթ հայկական շամպայն։ Եթե կա ամենալավը, ուրեմն պետք է ընտրել հենց դա։ Տարբերեք Երևանի շամպայն գինիների գործարանի արտադրած շամպայնը շշի վրա արկա ապրանքանշանով եւ տարբերանշանով։ Եվ համոզվեք, որ ձեր կեք բերում իրականը։ Հայկական շամպայն, հմայքը հայկական, վայելքն արքայական։ Աշխատողների եւ գործատուի միջև վեճեցակել։ Խնդիրը աշխատողի իրավունքներն են ու աշխատանքային նորմերը։ Գործատուն մատնանշում է աշխատանքային պայմանագիրը։ Աշխատողներն ու գործատուն դիմել են հաշտարարի ծառայությանը, ակնկալելով, որ բարձրացված խնդիրները լուծվեն, աշխատանքը շարունակվի առողջ բարիդրացական միջավայրում։ Հաշտարարի միջնորդությամբ կողմերի միջև կնքվեց հաշտության համաձայնություն։ Խախտվել են կեցատուշակի չափի հետ կապված իրավունքները։ Հաշտարարը պարզել է, բողոքարկելու օրենքով սահմանված ժամկետն անցել է, ստաժը պետք է դատական կարգով հաստատվի։ Ծնկից ներքև ոտքերը պատերազմում կորցրած երիտասարդը պրոթեզավորվել եւ հաշմանդամության կարգ է ստացել։ Իսկ դրամական հատուցում ոչ։ Հաշտարարի օգնությամբ պատրաստվել է գրություն պատկան մարմիններին եւ հարցը արագարկավորվել է։ Ամուսնալուծություն, մշտական վեճեր, մեղադրանքներ, հաճախ երեխաների ներկայությամբ։ Ինչպես կարգավորել հարցն առանց կոնֆլիկտի, որ երեխաները չհայտնվեն ստրեսի մեջ։ Հաշտարարի միջնորդությամբ զույգը կնքեց հաշտության համաձայնություն, երեխաների կարիքները համատեղ խոքալու եւ իրենց պարտավորությունների վերաբերյալ։ Կյանքը պայքար է, սիրո, ընտանիքի, երեխայի, փողի, արժանապատիվ անվտանգ աշխատանքի ու կյանքի համար։ Շահում է նա, ով պատրաստ է բանակցել, լսել, հասկանալ եւ պայմանավորվել։ Ցանկացած վեճ կարող է կանխել, կարգավորել անկախ անկողմնակալ ֆիզիկական կամ իրավաբանական անձ հանդիսացող հաշտարարը։ Դիմեք հաշտարարի օգնությանը եւ կունենաք ձեր հաշտության համաձայնությունը։ Հաշտության համաձայնությունը ձեր իրավական խնդրի լուծման եղանակն է, արդար, հասանելի ու մատչելի։ Աշխատանքային, ընտանեկան եւ սոցիալական խնդիրների լուծմանն աջակցելու համար դիմեք Արազա բարեգործական հասարակական կազմակերպությանը։ Տեսահոլովակի պատրաստումն իրականացվել է Թայվանի ժողովրդավարության հիմնադրամի ֆինանսական աջակցության շնորհիվ։ Գելի հայրենակիցներ, նոյնտապանը կրկին եթերում է եւ ասեմ, որ մենք բավականին շատ զանգեր ունենք, փորձենք մի զանգի պատասխաններ, որից հետո շարունակենք։ Լսում ենք, դուք եթերում եք։ Լսում ենք ձեզ։ Լսում ենք ձեզ։ Այս մի զանգը չստացվեց վերցնել, փորձենք մյուսը։ Լսում ենք, դուք եթերում եք։ Լսում ենք ձեզ։ Մեզ հետ խոսեք հեռախոսով, խնդրում եմ։ Լսում ենք ձեզ։
Այո, բարեցես։ Բարեցես։ Հարգում եմ ձեզ ձեր հույրին եւ մեր բան եմ ուզում ասեմ, մեր պետությունը պետություն չի կոչվում, որովհետեւ ով իր համար իր ուզում աթոռը պնդացնի եւ ուզում է կառավարությունը հրճակի եւ բան վարչապետ ուզում, մեր դժմախտապար մենք մեկ վարչապետ ունենք եւ մեկ նախագահ, մեր վարչապետը իր ծախամ Արցախը ամեն անջո եթրասնկոշով եւ մեր նախագան էլ որ British Petroleum-ի լավ հասկանալի ավելի շատ քաղաքական հարցադրումներ են եւ կարծիքեր բան ես փորձեմ անդրադառնամ հարգենք մի փոքր ահա որտեւ մեր բանախոսը ես գիտեմ կարծիքը բավականին երկար է ավելի շատ ինքը իր տեսակետն է ներկայացնում հարցը գիտեք նախ հայրենիքի պետությունից իրոք պետք չի նեղանալ, այո, տրամաբանությունը ես տեսնում եմ հարգելի քաղաքացու, որ կան բազմաթիվ խնդիրներ եւ այո, միանշանակ պետությունն ունի պոզիտիվ պարտավորություն այդ բոլոր խնդիրները լուծելու կարգավորելու հետ կապված։ Ինչ վերաբերում է Արցախը ծախելուն, գիտեք, դա բավականին լուրջ թիրախային թեմա է, բայց կարծում եմ այսօր այդ հարթակը չէ, որ պետք է մենք խոսենք Արցախը ծախելուց, կա խնդիր, հարկադրաբար մեր արժանապատվությունը մեզանից խլել են։ Եվ մենք ազգովի ունենք պարտավորություն, որպեսզի կարողանանք մեր մեզանից խլված արժանապատվությունը ետ բերենք։ Եվ ետ պետք է բերենք միասնաբար մոռանալով քաղաքական ինչ-որ խժդժությունները, մոռանալով թե ով է իշխանավորը, մոռանալով թե ով է նախկինը, այսինքն միայն միասնաբար կարելի է այդ խնդիրը համալել լուծել։ Երեք հայսքան։ Արդյոք շարունակենք, փաստորեն մենք խոսեցինք ձեր կալանքի ժամանակահատվածում այդ ահաբեկչության կախման գործընթացը, դուք կալանքի տակ մնացիք մոտավորապես 3.5-4 տարի, իսկ մյուսները այդ 17-18 հոգին շատ արագ դուրս եկան, բոլորը ազատվել են, ես 1 տարի եւ համարյա թե 4 ամիս ավել եմ մնացել։ Վերջում է դուրս եկել։ Ամենավերջում ես դուրս եկել եւ դա իմ հայտարարությունն է։ Գրավի դիմաց բավականին։ Այո, ես միջնորդություն չեմ ներկայացրել իմ կալանքի խափանման միջոցով միջոցը փոխելու ամիջոյը, քանի դեռ այո, սկզբունք որթեգրես, քանի բոլոր անդամները դուրս չեն եկել։ Ես ինքս միջնորդություն չեմ։ Բարոյական չի համարում, որ ինքևս միջնորդ է։ Անդամների դուրս գալուց հետո տևական ժամանակ մոտ 1 տարի արվեցին միջտորությունները եւ վերջապես դատանը արդադացություն իրականացրեց այդ հարցը։ Իդեպ ասեմ լրացնեմ պարոն Բաղդասարյանին, որ առողջական վիճակը շատ ծանր իրավիճակում է եղել պարոն Բաղդասարյանը, բավականին։ Դե պատկերացրեք 4-5 տարի այսպես ասած ժողովրդով ԿԳԲ-ի պատվալում։ Եվ ընդ որում ձեր կինն էլ չէր գալի, կարողանում գալ, վախենում էր իր անվտանգության համար, որ նա հայտնվի Հայաստանում։ Մինչ առայսօր գիտեք, կներեք վախենալուց զատ նաև անչափած երեխաներ, բազմազավակ ընտանիքի հայր եւ միակ հոգս ընկած կնոջ վրա, ու դաժան տարիներին եւ մեկ անգամ եւս արցանագրում եմ Արտուրի յուրաքանչյուր կալանքի տակ գտնված ժամանակի պատասխանատուները պատասխան են տալու բարի իրավական ամենամաքսիմալ իմաստով։ Եվ դրա առաջի ծիծեռնակը, ինչպես նշեցիք, Միեդի համապատասխան բանն է, որոշումն է։ Արտուր Փաստորեն, այդքան զենք ինչպես է կարողացել հավաքել եւ իրոք ձեր նպատակը իշխանապողություններ զենքի միջոցով։ Տեսեք, յուրաքանչյուր իշխանապողություն իրականացում է ժողովրդի հետ միասին։ Առանց ժողովրդի իշխանապողություն տեղի ունենալ չի կարող։ Չկա այդպիսի մի երկիր միջազգային պատմության մեջ այդպիսի պետություն, որտեղ հեղափոխություն, իշխանապողություն կամ թեկուզ եւ հենց վերցնենք ամենակոպիտ տարբերակը, հեղաշրջում տեղի ունենա առանց ժողովրդի։ Դա չի լինում երբեք։ Հասկանում եք։ Տեսեք, այն մեղադրանքը, որը ինձ վերագրվում է, դա իշխանության բռնազավթումն է, համանրադրական կարգի տապալումն է։ Համանրադրական կարգի տապալման մեջ մեղադրվել են մի քանի անձ մեր 30 տարվա պատմության ընթացքում։ Դրանցից մեկը ներկայիս վարչապետն է, ինչպես նշեց մեր հարգելի պարոն Բաղդասարյանը։ Ի տարբերություն, այսպես ասած, ներկայիս վարչապետի, ով իշխանապողություն իրականացրեց, եթե մենք նույնպես իշխանապողություն իրականացնենք ժողովրդի հետ համատեղ, ես համոզված եմ, որ այսօր ինձ ահաբեկիչ անվանակոչում չէին տա եւ չէին զրպարտի, որովհետեւ ի տոգում, այսպես ասեմ, ես նույնիսկ մեղադրանք չկա այդպիսին ինձ վրա, ոչ թե դատապարտված չեմ, ոչ, մեղադրանք չունեմ ես այդպիսի, որպես բանդայի ղեկավար, որպես ահաբեկիչ, կամ չկա այդպիսի բան։ Մենք նույնիսկ նամակ ունենք Սիրիայի պետությունից, պաշտոնական,
որտեղ փաստացի ասում է որ այս մարդը Սիրիայի բանակի հետ երկար ժամանակ այսպես ասած կրվել է ընդդեմ ահաբեկչության հանուն հայկական բնակավայրի եւ դա Պարոն Պաղդասյանը շատ հիանալի դերակ է։ Եվ ահաբեկիչը 44 օրյա պատերազմին հայտնվում է արդեն։ Եթե ես ահաբեկիչ եմ, այո, եթե ես ահաբեկիչ եմ, ես 44 օրյա պատերազմին մեկնել եմ Արցախ։ Ես բանդայի ղեկավար եմ։ Ես մեկնել եմ Արցախ, ինձ զենք են տվել։ Իսկ ու՞մ հետ է գնացել կամավորներին։ Ինչո՞ւ կատով, այո, երիտասարդների մի խումբ երիտասարդների հետ համատեղ գնացել ենք եւ մեզ բարձացրել են ամենա հենց առաջին իսկ օրը մենք կրվենք ունեցել դիվերսիոն ջոկատի հետ, որտեղ ճշնամին տվեց 2 զոհ եւ 2 վիրավոր։ Հենց 20 մետրի վրա ներդեմ դուրս։ Այսինքն դեզ զենք են տվել։ Միանշանակ։ Ես մենք մարտա չենք։ Մենք մարտական գործողություններ ենք, մենք դիրքեր ենք ողել։ Եվ հետաքրքիր մի բան ասեմ ձեզ։ Կամ մի նախադասություն, մի միտք, որը միշտ իմ մտքին է գալիս, ես մա պատերազմի ընթացքում հայրենիքի պետության ունը դնում են հայրենիք եւ տալիս են ժողովրդին։ Եվ երբ պատերազմն ավարտվում է, այն խլում են ժողովրդից։ Հիմա սա այդ իրավիճակն է։ Ես դատապարտված չեմ։ Ես ինքս քաղաքական ուժի ղեկավար եմ հանդիսանում։ Վերջերս ելույթ ունեցա ազգային ժողովից, լսումներ էին կազմակերպվել նաև բոլոր հասարակական եւ քաղաքական ուժերի, արտախորհրդանական քաղաքական ուժերի համար, որտեղ ես հարցադրում արեցի հենց ազգային ժողովի ամբիոնից։ Հենց այդ նույն ամբիոնից ներկայիս վարչապետի Նիկոլ Փաշինյանի կողմից հնչեցվել են այսպիսի հայտարություններ, որ ես փաստերով կարող եմ տեղեկացնել ովքեր են երկիրը ծախել եւ ովքեր են դավաճանները։ Եվ երբ ես գտնում եի ազգային ժողովում, ազգային ժողովում ինձ նամակներ եկան հենց դիրքերից, սա զինվորներից եւ իհարկե կամավորներից, ովքեր որ խնդրում էին, որպեսզի ես հարցնեի, ինչու են մեզ դավաճանը եւ ովքեր են այդ դավաճանները։ Չէ՞ որ այն մարդը, ով թողնում է իր ընտանիքի երեխային, զենք է վերցնում եւ կանգնում է պետական սահմանին, իրավունք ունի իմանալու։ Եթե կան դավաճաններ, ովքեր են նրանք։ Իմ կարծիքով դա յուրաքանչյուր Հայաստանի Հանրապետության քաղաքացի այդ իրավունքն ունի։ Ես ինքս որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի այդ իրավունքն ունեմ իմանալու։ Եվ դրանից հետո չգիտես ինչի, նախքին իշխանությունների կողմից, այսպես ասած, նաև պատիվ ունեմ խմբակցություններ կարծեմ հայտարություն արել, որ երբ որ մենք տեսանք Արթուր Վարդանյանին ազգային ժողովի ամբիոնում, մենք հեռացանք, դուրս եկանք ազգային ժողովից։ Մի հատ հետաքրքիր հարց եմ ուզում տամ նախքին իշխանությունը Հայաստանի Հանրապետական կուսակցությանը, երբ որ ԼԳԲՏ անդամ քաղաքացիական պայմանագիրը մնաց, այսինքն իշխանության ներկայացուցիչները մնացին։ Այդտեղ երբեք չեն եղել քաղաքացիական պայմանագիրը։ Նկատի ունեմ, դուք ասում եք, որ ելույթի ժամանակ դուրս եկան, ովքեր դուրս եկան, ովքեր մնացին։ Իսկ մնացածը։ Մնացածը մնացին։ Մնացին։ Միայն պատիվ ունեմ, այսինքն։ Միայն պատիվ ունեմ։ Ըստ էության իրենք շատ վիրավորված են, որովհետև իրենց առաջնորդ Սերժ Սարգսյանը։ Դե, փաստորեն դուք այն ժամանակ եք հենց սկսել այդ իշխանապահության գործունեությունը։ Լսեք։ Նրանք շատ վիրավորված են, իրեն դուրս եկան, այս վերջի իրենց իսկ հարած հայտարարություն, իրենց իսկ պատկանող մամուլով, որ երբ որ մենք տեսանք Արթուր Վարդանյանին ազգային ժողովի ամբիոնում, մենք դուրս եկանք։ Մեզ վիրավորված չէ։ Բայց մի հատ հարց եմ ուզում տամ, երբ որ ԼԳԲՏ անդամ տրանսգենդերը ելույթ էր ունենում այդ նույն ազգային ժողովի ամբիոնից, նույն հանրապետական կուսակցության անդամները, նույն այդ կարկառուն դեմքերը չլքեցին այդ դալիճը։ Տեսեք ինչն է հետաքրքիր։ Դու կարող ես կռիվ տալ քո երկրի համար, պայքարել, գոյատվել, հանապազորյակու հացը վաստակել քո երեխաների համար, բայց երբ որ դու փորձում ես քննադատել, այսպես ասեմ, կամ փորձում ես քո ձայնը բարձրացնել, պաշտպանել քո իրավունքները, քո երկիրը, քո ընտանիքը, քո սահմանները, չգիտես ինչի, որոշ մարդկանց համար, ովքեր հակված են իրենց ձեռքում պահել իշխանություն, նյութական, մամուլ, բոլոր այդ լծակները, վտանգված են զգում իրենց այդ ամբողջ լծակների կորուստի վերաբերյալ։ Կներեք, ես երևույթին եմ խնդրում, Արտուրը խոսեց, որ թիվ մեկ քաղաքական հարթակում ԼԳԲՏ-ն ելույթ ունեցավ եւ ոչ մեկ չարձագանքեց, ու փոքր մասնակի արձանագրեմ, որ մամուլը արձագանքեց եւ թիրախավորեց այդ ժամանակվա իշխանությանը, որ թիվ մեկ քաղաքական հարթակում չունեին այդ բարոյական իրավունքը, որպեսզի այդ անձնավորությունը, չգիտեմ, կինդեր տղամարդ դարձած, թե տղամարդեր կին դարձած, որին թույլատրեն այն էլ լրիվ այլ թեմայով, այսպես ասած, ներխուժելու եւ ելույթ ունենալու, մամուլը արձանագրել է, ավելին ասեմ, տվյալ անձնավորության կողմից մամուլին դատի տրվեց, եղել էին վարույթում, ներկայացել են մամուլի շահերը եւ իրավամբ դատան արդարադատություն իրականացրեց եւ գտավ, որ անկախ նրանից արկա եղել վիրավորանք մամուլում, թե ոչ, դա եղել ընդամենը քննադատողական դատողություն եւ իրավամբ արդարադատություն իրականացրեց
եւ օգտվելով առիթից չի ցանկանա դա գովազդային լիներ առաջիացյանում այդ ծանր բերա արդարադատության իր վրա վերցրեց Զարուհին Աշկարյանը ում այսօր կարգապահական տուժի են ենթարկում ինչ որ ոչ մասնագիտական գործառույթներ կատարել այդ կապած ցանկանում եմ արձանագրել շատ համարձակ դատական ակտեր որը ստացավ օրինականում ստացավ եւ այդ համարձակ ակտով իրավական մշակույթ ներդրվեց որ յուրաքանչյուրը անկախ իր ազատությունից չափից իր տեղը եւ դերը իմանա շատ կարեւոր մշակույթ եմ ես դա տեսնում եւ վաղվա հայաստանի ապագան դրա մեջ պետք է լինի յուրաքանչյուր իր տեղը դերը պետք է իմանա եւ իր ասացի համար պետք է պատասխան տա այդ թվում նաեւ համացանցային հարտակում Հաստորեն, Արթուր, եթե ամփոփենք 2015 թվականից առ այսօր դուք պայքարի մեջ եք։ Այն ժամանակ պայքարել եք իշխանապողության համար, իշխանապողությունը եղավ, եղավ հեղափոխությունը եւ երևի թե դուք հավատացիք, որ այդ հեղափոխությունը տալու է իր պատողները, որքանով տեղյակ եմ նույնիսկ ձեր կնոջ հետ են հանդիպել ներկայիս իշխանության ներկայացուցիչներ, Ալեն Սիմոնյանը, Լենա Նազարյան եւ նայել է Բավականին հույս է ունեցել, որ գոնե այս ձևով կկարողանա ձեզ Տեսեք, մեր բուն նպատակը երբեք չի եղել իշխանապողությունը, մեր բուն նպատակը եղել է պաշտպանել Արցախը։ Թույլ չտալ նախկին իշխանություններին հանձնել երկրի յոթ շրջանները։ Տեսեք, երբ որ ինձ զարթակալեցին, շատ հետաքրքիր էր, որ երբ որ մենք հայտարարություն արեցինք, որ մեր պայքարը հանուն նրան է, որպեսզի Արցախի յոթ շրջանները չհանձնվեն Ադրբեջանին, ի դեպ ասեմ, փակագծեր բացեմ, մի փոքր կար այդպիսի խոսակցություն օթից կախված լուրեր, որ այդ 7 շրջաններ պետք է հանձնվեին պատերազմի գործողությունների միջոցով, զոհերի գնով, որպեսզի ժողովուրդը հրաժարվեր այն մտքից, այդ պատասխանատվությունը վերցնել իր վրա եւ հրաժարվեր այդ հողերի համար, այսպես ասեմ, բողոքել եւ այլն։ Հենց այդ նպատակը եղել է այն ժամանակ, ըստ օթիտ կախվարից, հենց այդ նպատակն է մեր եղել պաշտպանել Արցախը։ Իսկ իշխանապողությունը դա միակ տարբերակն էր, որովհետեւ պարլամենտական պարլամենտական համակարգի անցնելու սահմանության փոփոխությունները, հենց դրա հիմքում դրված է եղել Արցախի 7 շրջանները հանձնելը։ Դա նույնպես փաստ էր։ Այն ժամանակ ներքին իշխանությունները դա չէին ընդունում, երբ որ մեզ ձերբակալեցին, բազմից էս պարոն Բաղդասարյանը հայտարություն արեց, որ այսպիսի նպատակներ ունեցել ու նախկին իշխանությունները, նրանք դա չէին ընդունում, բայց չգիտես ինչի վերջերս Սերժ Սարգսյանի մի շատ հետաքրքիր հարցազրույց նայեցի, որտեղ նա ընդունեց, որ այո, եղել են բանավոր պայմանավորվածություններ 5+2, այսինքն 7 շրջանները հանձնելու վերաբերյալ, եւ որ ակնան իրեն համար հայրենիք չի, աղդամը։ Իմ հայրը զոհվել է ակնայում։ Ինձ համար ակնան հայրենիք է։ Հարգելիներս, եթե այդ երկրի ամեն մի թիզը ձեզ համար հայրենիք չէր, ապա ես հավատացնում եմ, որ այն տասնյակ հազարավոր մարդիկ, ովքեր կորցրել էին որդի, ծնող, եղբայր, քույր, այս հայրենիքի համար, Արցախում, նրանց համար ամեն մի թիզ հայրենիք է։ Արթուր Փաստորեն, մի հեռախոսազանգի պատասխանեք, շատ են զանգերը, որից հետո շարունակեմ իմ հարցը։ Լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Եթե հնարավոր է շատ կարճ, մենք ժամանակի խնդիր ունենք։ Լսում ենք ձեզ։ Լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Մի զանգը ես չկարողացա։ Լսում ենք ձեզ։ Մեզ հետ խոսեք հեռախոսով, խնդրում եմ։ Լսում ենք ձեզ։ Էշան շնորհակալ եմ ձեզանից։ Լսում ենք։ Մեր հայրենիքը։ Ամեն մարդ մեր տատորը ուզում։ Մինչև այդ տատոր չդուզվի, ոչ ոք չի կարողանա այդ երկիր կառավարել։ Շնորհակալ ենք զանգի համար, շատ լավ ես արձագանք եմ։ Արձագանք ենք եւ գոցը հնարավոր ունենանք ամփոփելու այսօրվա մեր հանդիպումը։ Գիտեք, ասացի մեջ եւս տրամաբանություն եմ տեսնում, որպեսզի դա չլինի, ինչա երկրին անհրաժեշտ։ Երկրին անհրաժեշտ է օրենքի դիկտատուրա եւ իրավունքի գերակայություն։ Անձը պետքա գիտակցի, որ իր արածի համար պետքա պատասխանության ենթարկվի։ Յուրաքանչյուր պետական չինովնիկ պետքա գիտակցի, որ իրավունքը ավելի գերակայ է, քան թե հիմարածին իրար միմյանց հակասող օրենքները։ Այդ որ պայն մենք կունենանք այդ մշակույթը, որ պայն մենք կունենանք օրենքի դիկտատուրա, միայն ասելով չի, միայն նախընտրական քարոզ արշավի ժամանակ չի ասել, դա պետք է ուղղակի կիրառել, եւ դրա կիրառողը կրողը պատասխանատուն տվյալ իշխանությունը պետք է լինի։ Արդյոք Փաստորեն, եթե ամփոփենք, որ պայքարը եւս մեկ անգամ ես կնշեմ, շարունակվում է, հիմա տրվեցին Արցախի շրջանները, հիմա դուք ինչով եք հետաքրքիր մեր իշխանությանը։ Որ այլ դատական գնիստերը հետ ձգձգվում են ամեն ձևով, դուք երկրից էլ չեք կարողանում թեկուզ երբեք չեմ փորձել հետաքրքրել
ինչ-որ մեկին կամ ինչ-որ իշխանության։ Մեր պայքարը, մեր քաղաքական պայքարը, այն իրավական քաղաքական դաշտում, որ այսօր մենք կանք, նրա համար որպեսզի կարողանանք ունենալ մի այնպիսի պետություն, որտեղ, ինչպես նշեց պարոն Բաղդասարյանը, մարդը կրլի իսկապես գերագույն արժեք, բարձրագույն արժեք։ Եվ բացի դրանից պայքարում ենք, որպեսզի վերադարձնենք մեր արժանապատվությունը։ Եվ այն քաղաքական գործիչները, ովքեր որ բարձրազան և ամպագորգոր հայտարություններ են անում, որ մենք երբեք ոչ մի թիզական չենք եղել, ի դեպ ասեմ, որ մեր ազգի 90%-ը ոչ մի թիզական է, եթե դուք մաս չեք կազմում այս երկրի, այս պետության և այս հասարակության, ապա չգիտեմ, թե դուք ինչ եք ուզում։ Զուտ մենակ իշխանություն, ինչպես նշեց մեր հայրենակիցը, նստել աթոռին, խոսել անհիմն ըստ էության ինչ-որ ծրագրերի կամ նախաձեռնությունների մասին, միջդեռ մենք այսօր ատելության, այսպես ասած, քարոզի բարակման ստվերի ներքո կորցնում ենք պետությունը։ Քաղաքական ուժերին, այն նամանավանդ այն քաղաքական ուժերին, ովքեր ազգային գաղափարախոսությունը վերցնելով հիմք այսօր պայքարի մեջ են, և մեր մի ոտը այստեղ է, մի ոտը սահման, փաստացի դա իրենք շատ լավ տեղյակ են, նույն այդ քաղաքական ուժերը, մենք անում ենք հնարավորինս և անհնարինը, որպեսզի մեր պետությանը մարտահրավերներ նետած, այսպես ասած, ձեռնոց նետած թշնամի երկրների հարձակման դեպքում, այսպես ասած, կարողանանք բոլոր դաշտերում սատար կանգնենք մեր պետությանը, պայքար ենք անում մեր ազգի։ Եվ եթե դա այսօր ինչ-որ քաղաքական ուժերի կամ ինչ-որ, չգիտեմ, անձանց համար հանցագործություն է համարվում, և նրանք ահաբեկված են, երբ որ ինձ տեսնում են, ի դեպ ասեմ, եթե կան ապազգային ուժեր, ովքեր որ շահագրգռված են, որ Արցախի 7 շրջանները հանձնվեն, և նաև շահագրգռված են, որպեսզի Արցախը ընդհանուր գոյություն չունենա, շահագրգռված են, որ Սյունիքում միջանցներ տրվեն, եթե կան այդպիսի քաղաքական ուժեր, և այդ քաղաքական ուժերը և այդ անձիկ ինձանով ահաբեկված են, ես ուրախ եմ դրանում։ Ես շատ շնորհակալ եմ Աստծուց, որ կարողացել եմ ապրել մի այնպիսի կյանք, լինել այնպիսի մի մարդու որդի, ով այսօր կարողանում է ահաբեկել թշնամիներին, ովքեր որ փորձում են եւս մեկ անգամ իմ ազգին, այսպես ասած, մեծ հարված հասնել։ Ես շարունակեմ, կներեք, շատ կարևոր բան մտքիս եկավ, Արտուրը քիչ առաջ խոսում էր Հայաստանում իր գործողության հետ կապված, և եթե թշնամին գտնում է, որ ահաբեկիչ, ես հիշեցի, երբ Արտուրին կալանավորեցին Սիրիայի պետության կողմից պաշտոնական գրություն ուղարկվեց մեր երկրի կառավարությանը, և ընդամենը այնտեղ նշելով Արտուրի կատարածը, ինչ գործողություններ է կատարել, մասնավորապես Քեսաբի հայկական բնակավայրի ազատագրումը, առանց մեկ զոհի, որքան գիտեմ, և նշեց վերջում, նշված էր վերջում հետևել, եթե Արտուրի պես Սիրիան ունենար մոտ մի քանի տասնյակ այդպիսի զավակներ, Սիրիայում նման իրավիճակ չէր լինի։ Եվ ավարտում էր խոսքը այսպես, այդ կառավարության կողմից գրությունը, որ բացարձակ ցանկություն չունեն խառնվելու Հայաստանի այս քրեական գործին, բայց երբեք չեն կարող պատկերացնել, ճանաչելով Արտուրին, որ Արտուր իր հայրենիքում կարող էր քրեական հանցագործություն կատարել։ Գիտեք, երբ օտարն է խոսում քո մասին ու քո ներսի մարդը դա չի գնահատում, գիտեք, էլի Արտուրի մասին խոսքը չի։ Երկրի քաղաքացին պետք է գնահատված լինի, երկրի քաղաքացին պետք է հասկանա, որ պետությունը կանգնած է իր մեջքին, հակառակ պարագայում մեզ սպասում է կործանում բխող բոլոր բացական հետևանքներով, ազգի մեջ կա մեծ պոտենցիալ, պետք է կարողանար ներգրավել բոլորին, սփյուռքից սկսած վերջացրած երկրի քաղաքացիով և ապագան լինելու Հայաստանը։ Արտուր, իսկ դուք փորձել եք համախմբել մարդկանց հիմա ներկայումս, չէ՞ որ ներկայիս իշխանության գործունեությունն էլ ձեզ չի բավարարում, Արցախը տրվեց, այսինքն եթե 2015 թվականին այդ մտահոգություններով դու պատրաստվում եք ինչ-որ մի բան անել, հիմա ակնհայտ է, իշխանության հերացում են պահանջում, սահմաններ, այսինքն ինչ գործունեություն եք դուք հիմա նախատեսում։ Տեսեք, համախմբումը ազգային դաշտում դա միանշանակ կարևոր երևույթ է ներկայիս պահին, և կարելի ասել ամենակարևորը, ունենալ քաղաքական դաշտ համախմբված, վերջ դնել ատելության և պարակմանը, ազգային միասնության ճակատ ստեղծել, որը որ կկարողանա իսկապես իր վրա վերցնել քաղաքական պատասխանատվություն,
մեր երկրում շատ կարևոր է։ Եվ այդ համախմբումը մենք փորձում ենք իրականացնել տարբեր քաղաքական ուժերի, հասարակական կազմակերպությունների, մտավորականների եւ նաեւ ինչու որ հնատ անձանց հետ, ովքեր որ պատրաստ են իրենց լուսումներ դնել իհարկե այդ ճակատի ստեղծման համար։ Եվ շատ կարևոր որ մենք, տեսեք, մենք չպետք է միայն պահանջենք այս իշխանություններից, մենք պետք է պահանջենք բոլոր այն քաղաքական ուժերից, ովքեր որ այսօր գտնվում են ազգային ժողովում, ովքեր որ եղել են իշխանություն եւ ովքեր որ ինչպես ասած ինչ որ իրենց մեղավորությունը կամ պատասխանատվությունն են ունեցել եւ ունեն ներկայիս պայն։ Մենք պետք է հասկանանք, որ մեր երկրում կա մի մշակույթ, որ անպատժելության մշակույթն է։ Մարդիկ չգիտես ինչի մտածում են, որ իրենք ունենալով լծակնել մեդիադաշտ եւ նյութական հնարավորություններ, իրենք վեր են օրենքից։ Ինչպես նշեց պարոն Բաղդասարյանը, դա չպետք է լինի։ Մենք պետք է ունենանք պետություն, որտեղ պետք է լինի օրենքի դիկտատուրա։ Այո, որտեղ բոլորը պետք է հավասար լինեն օրենքի առաջ, ոչ թե հասարակ մարդիկ զոհվեն, հարկ վճարեն, աշխատեն, դուք կարմիր լույսի տակով անցնեք, չգիտես ինչի ձեր վրա այնպիսի դուգանքներ կգան, եւ եթե դուք հանկարծ չփորձվեք վճարել, ես խոսք եմ տալի, դրական անպայման գա ձեր հետևից։ Բայց չգիտես ինչի, մենք այսօր խոսում ենք հողերի ծախելու, դավաճանության մասին, խոսում ենք մարդկանց մասին, ովքեր որ թալանել են, խոսում ենք մարդկանց մասին, ովքեր որ տարատեսակ հանցագործություններ են իրականացնել, ովքեր ազատության մեջ են։ Ես անձամբ բանտում տեսել եմ, թե ինչպես մարդը սպանության համար մեղադրվող, սպանության փորձի համար մեղադրվող, անձամբ եմ տեսել, իհարկե, մի քանի, այսպես ասած, 100 միլիոն դրամի դիմաց ազատ արձակվեց։ Խափան միջոցը փոխվեց։ Շատ կարևոր է սա, ասեմ ձեզ։ Պարոն Վարդանյան, ես շարունակեմ ձեր միտքը, ես ինքս կես րոպե ժամանակ ունենք, պարոն Բաղդասարյան։ Կարող եք տեղավորվեմ։ Քաղաքական գործիչ չեմ, որպես իրավապաշտպան ես հետևյալ կարծիքին եմ, որ պետք է միանշանակ պետք է միավորվել, բայց պետք է միավորվել պետության շուրջը, պետք է պարտադրել իշխանությանը աշխատել օրենքով, պետք է պարտադրել, բայց միավորում, երբ ասում են, ես հասկանում եմ, պետք է տվյալ պետության կողքը պետք է միավորվել եւ պարտադրել, որպեսզի իրականացնի իր գործառույթները։ Մեր հաղորդումը մոտեցավ ավարտին։ Կարող եմ երկու բառով։ Երկու շատ կահակերջ։ Այո, ինչպես նշեց պարոն Բաղդասարյանը, մենք բոլորս մասն ենք այս պետությանը, ճիշտ է ասում։ Իդեպ ասեմ, որ այո, մենք պետք է տարանջատենք իշխանություն եւ պետություն հասկացողությունը։ Պետությունը դա մենք բոլորս ենք, սամարից կանգնած զինվորից միջև հասարակ գյուղացի։ Շնորհակալություն եմ հայտնում, հարգելի հյուրեր, մենք շատ-շատ հեռախոսազանգեր այսօր չկարողացանք ընդունել, երևի թե դա մենք պետք է խոստանանք մեր հեռուստադիտողին, որ նորից կհանդիպենք այս հարթակում։ Հարգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք, հիշեցնեմ, որ մեր տաղավարում էին Նոր Կմարաշի զինվածքի գործով անբաստանյալ Արթուր Վարդանյանը եւ փաստաբան Լևոն Բաղդասարյանը։ Հետևեք զարգացումներին, մնացեք խաղությամբ։